Հենց այստեղ 1805 թվականի աշնանը ծնվել է Խաչատուր Աբովյանը և այս տանն է անցկացրել իր մանկության 9 տարին։ Հայրական տունը մեծ տպավորություն է թողել Խաչատուրի վրա, հետագայում դարձել բանաստեղծության նյութ։ Տոհմային ավանդությունն ասում է, որ Խաչատուրը ծնվել է Մառանում, որը նրա ծնողների համար ծառայել է որպես ննջասենյակ, իսկ հյուրերի համար հյուրասենյակ։ Վայելիր ես տոն, քողածին մարդ, բարի կաց, բարություն արա, ծառի պես պտուղ տուր, ծաղկի պես հոտ, սարի պես մասիլ, երկրի պես հաց, երկնքի պես լիս։ Խղճիկն այն խրճիտ, անզարդ այն սրա, երկերթիկ այն տուն ծխածեպ քարյաց, լուսահատ անկյուն խորոճք բազմա, յատակի հողոց առաստաղ փայտյաց։ Որ ջանք անենք, մեկս մեկու սիրենք, մեր լեզուն, մեր եկեղեցին են պեզղային բռնենք, ինչպես մեր երջանիկ նախնիքը, հավատացիր ինձ, Աստված էլ կսիրի մեզ մարդ էլ։ Զանգի իմ երասխ, մասի սալագյաս, դեռ կանգնեք անմռունչ, դեռ հայիկ անշունչ, գնայք միամիտ հոսեկի մեր հովիտ, սպառնայք ամպոց, խիզախեք զորոց, վարսագեղ ալյոք կատաղի դիմոք, ոմնի ձյունապայլ, ոմն արծաթապայլ, ոմնի շորշողյուն, ոմնի փրփրյուն, ոմն վանես ձերկին, ոմն ճնշես գետին, ոմնի ձյունայ պսակ, ոմնի ծաղկանց թակ, արշալույսին տես լույսինի պայծառ։ Ձեզ եմ ասում, ձեզ, հայոց նորահարս երիտասարդ, ձեր անումին մեռնիմ, ձեր արևին ղուրբան, 10 լեզու սովորեցեք, բայց ձեր լեզուն, ձեր հավատը ղային պահեցեք։ Նամարդությունը ու թուլությունը տղամարդի համար ամոթ է։ Քաջությամբ մեռնինք, որ մեր որդիքն էլ իմանան, թե մենք էլ ենք սիրտ ունեցել ու մեր երկրի թասիբը քաշել, մեր աշխարհի սիրով մեռել։ Հայոց ազգը արարած աշխարհքին հավիտյանս հավիտենից կարող է համարձակ ցույց տալ, թե ինչքան հոգի ունի, ինչքան կամած զորություն, սրտի հաստատություն։ Նա եղավ այն անհատը, որը մեր պատմության էջերում պիտի դրոշմվեր որպես մեծ բացակայող, ոչ սպանված, վախճանված, նահատակված, այլ որպես անհայտ բացակա, հավերժ բացակա։ Մեծ բացակայողը սակայն մշտական ներկա դարձավ հայրենի պատմության էջերում։